Առողջություն սիրելիներս, շատ ուրախ եմ կրկին տեսնել ձեզ իմ ալիքում, ուսամ տեսանյութը դիտելուց կհավանեք տեսանյութը, դա շատ կարևոր է ինձ համար, և կգրեք ձեր անկեղծ մեկնաբանությունը, սիրում եք այսպիսի աղցան, թե ոչ, և պատրաստել եք արդյոք այս աղցանից։ Ուսամ արդեն վերնագրից հասկացաք, որ պատրաստելու ենք աղցան Թբիլիսի, այս աղցանը շատ համեղ է ստացվում, փորձեք անպայման և կհավանեք, կարծում եմ։ Մեզ նախապես անհրաժեշտ է տավարի փափկամիսը խաշել և այսպես երկար-երկար կտրատել։ Բուլղարական պղպեղներ են անհրաժեշտ, ավ կլինի, ցանկալի կլինի, որ մի քանի գույն լինի, ինձ մոտ երկու գույն է, կարմիր և դեղին, այսպես երկար-երկար կտրատել եմ նախապես, որ շատ արագ ստացվի տեսանյութը, և խաշած արդեն կարմիր հատիկավոր լոբի է անհրաժեշտ ցիլինդրներս, չափաբաժիններ չկան, տեսեք, ըստ աշկաչափի եմ ամեն ինչ օգտագործում։ Կանաչներից անհրաժեշտ է համեմ մաղադանոս, կես փունջ մանր կտրատած, սխտոր, ես մեկ մեծ ատամիկ եմ վերցրել, կարող եք երկու միջին ատամիկ օգտագործել, և սկզբում տեսանյութի տեսակ, որ ես կարմիր սոխը նախապես մարինացրեցի կիտրոնի հյութով, վերջում անպայման ավելացնում ենք մարինացված, արդեն մարինացված սոխը, և համեմ ենք աղով, սև պղպեղով, սիրելիներս ըստ համիս ճաշակի և բուսայով 3-4 ճաշի գդալ, այս ամենը մի լավ խառնում ենք, թողնում ենք մի 2 րոպե համը միացում վիմի մեկը մյուսին հասկանան, և տեղավորում ենք մեզ արդեն հարմար ափսեի մեջ մատուցելու համար։ Հուսամ հավանեցիք այս աղցանը, անպայման կփորձեք, ես ձեզ շատ սիրում եմ, բոլորի ջերմ բարևներ, կհանդիպենք հաջորդ տեսանյութում, այսքանը։